Սա Նիկոլի ու ժողովրդի առաջին հաղթանակն է, մեկնաբանում է Փաշինյանի լիազոր ներկայացուցիչ Դավիթ Մաթևոսյանը։ Վարչական դատարանի այն վճիռը, որով վերացվեց տեղեկանքի տրամադրման մերժումը լիազոր մարմնի կամ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից, առ այն, որ Նիկոլ Փաշինյանը 5 տարի բնակվել է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն Փաշինյանը անարգել կարող է ներկայացնել փաստաթղթեր ու առաջադրվել Երևանի թիվ 10 ընտրատարածքում որպես падգամավորի թեկնածու։ Վարչական դատարանում հրապարակվեց Բաղրամյան 26 հասցեում կամ արտակարգ դատարանում մի անձի կողմից կայացված որոշումը վճռի տեսքով։ Համապատասխան տեղեկանքը ներկայացնում ընտրատարածքային հանձնաժողով եւ եթե խոչընդոտներ չլինեն, ուրեմն Փաշինյանին գրանցելուց հետո սկսենք նախապատրաստվել նախընտրական քարոզչությանը։ Ով է զբաղվելու Փաշինյանի փոխարեն քարոզչությամբ եւ ինչպես, եթե մինչեւ դեկտեմբերի 7-ը նախընտրական քարոզարշավի մեկնարկը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ խափանման միջոցը չփոխվի։ Ես Նիկոլ Փաշինյանի լիազորված անձն եմ, ոչ միայն ես, նաեւ Արամած Ղալամքարյանը, դատական process-ին ընդգրկված էին եւս փաստաբան ներկայացուցիչներ, 2 հոգի, եւ հետագայում Հայազգային կոնգրեսի Կենտրոնական գրասենյակի ներքո ես ուղղակի ավելի նեղ, ավելի լուրջ կզբաղվեմ այս խնդիրներով։ Իսկ ինչպես կպահեն իրենց հետ այսու թիվ 10 ընտրատարածքում առաջադրված մյուս 2 թեկնածուները։ Նրանցից Հմայակ Հովհաննիսյանը հիշեցնենք հայտարարել էր, որ ինքը ընդհանուր հաշվով աշխատում է Նիկոլ Փաշինյանի օգտին։ Եթե այսօր դատարանի վճռով Նիկոլ Փաշինյանը անարգել կարող է առաջադրվել որպես падգամավորի թեկնածու, կհանի իր թեկնածությունն արդյոք Հմայակ Հովհաննիսյանը, հարցրեցինք նրան։ Առայժմ ոչ եղավ պատասխանը, մինչև Հմայակ Հովհաննիսյանը չհամոզվի, որ նախընտրական քարոզարշավի շրջանում ընտրազանգվածի հետ շփվողը Նիկոլն է, չի հանի իր թեկնածությունը, ասում է նա։ Քանի որ նրա որպես падգամավորության թեկնածուի ոչ մի լիազոր անձ չի կարող փոխարինել падգամավորության թեկնածուի անմիջական շփումը ընտրողների հետ։ Այդ բացը կարող եմ լրացնել միայն ես, որպես նրան պաշտպանող падգամավորության թեկնածու, որպես այս հարցում պատասխանատու դերակատարություն, եզակի պատասխանատու դերակատարություն ստանձնած քաղաքական գործիչ ի սկզբանե։ Թիվ 10 ընտրատարածքում падգամավորի մեկ այլ թեկնածու Վլադիմիր Կոստանյանը մի քանի օր առաջ հանդես էր եկել հայտարարությամբ Հմայակ Հովհաննիսյանի մասին, ասելով, թե նա սուտ եւ ձևական կերպով շահարկում է Նիկոլ Փաշինյանի անունը եւ չի հանի իր թեկնածությունը։ Հնարավոր է, որ ճշմարտությանը մոտ լինեն այս կանխատեսումները, հարցրեցինք Հմայակ Հովհաննիսյանին։ Իմ բոլոր խոստումներին հետամուտ եմ եղել։ Իմ քաղաքական կենսագրության ընթացքում այդպիսի դեպք չի եղել, որ ես մի բան ասեմ, հետո հետ ողորմյան։ Կոստանյանը այսօր հանրահավաք են կազմակերպել ընտրությունների օրից 1 ամիս առաջ։ Քարոզարշավը պաշտոնապես սկսվում է դեկտեմբերի 7-ից։ Իսկ քաղաքապետարանը արտոնել է, որպեսզի նրանք այսօր հանրահավաք անցկացնեն մայրաքաղաքի սրտում Ազնավուրի հրապարակում։ Խորհրդարանում իշխանական ուժերը արդեն ահաբեկված են իմ ու Նիկոլի, իսկ ավելի շուտ իմ մուտքից խորհրդարան ամփոփեց իր միտքը Հմայակ Հովհաննիսյանը, վերջին անգամ խոստանալով Նիկոլին ու ժողովրդին իր թեկնածությունը հանել Նիկոլ Փաշինյանի ու ժողովրդավարության օգտին դեկտեմբերի 31-ին։ Նոր տարվա նախօրյակին ես Նիկոլ Փաշինյանի օգտին հանել եմ իմ թեկնածությունը, բայց մինչ այդ ես նաև մյուս ընտրական փուլերում, ես խոսք եմ տվել բոլոր ընտրական փուլերում պաշտպանել։ Քրիստինա Մկրտչյան, Գրիգոր Շաղոյան, Գալանյուս, Երևան։